Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ եւ հարգելի քաղաքացիներ։ Ես սրա մասին բազմիցս եմ խոսել, բայց չեմ զլանա ու եւս մեկ անգամ կասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում որոշ մարդիկ պարբերաբար փորձում են մեր պետությունը դարձնել պարզապես սուր հայելիների թակավորություն։ Սուր հայելիների թակավորություն, որտեղ ընդդիմադիր պատգամավորով նախկինում եղել է իշխանության մաս, մեզ մեղադրում է բուհերի քաղաքականացվածության մեջ, որպես դրա փաստ ներկայացնելով բուհերի խորհուրդներում, հոգաբարձուների խորհուրդներում քաղաքական որոշ գործիչների ներկայացվածությունը։ Ես ձեզ վստահաբար ասում եմ, եւ չնայած մեզ հենց այս պահին դիտող բոլոր ուսանողներն էլ կփաստեն, որ երբևէ չի եղել մեկը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, որ կգնա այդ բուհերից երեխեքին կհավաքի, կտանի ինչ-որ մի հատ միտինգի, հետո կարող է փուչիկ տրաքեր վրաները կամ չտրաքեր, դա հարցի երկրորդ կողմն է։ Չի եղել մեկը, ով որ գնացել է ասել, որ բոլոր ուսխորհրդականներ պիտի դառնակ X կուսակցության անդամ, որովհետև ձևի համար մի ուսխորհրդում մենք այս պահի դերության, որպես այդպիսին չունենք մի բան, որտեղ օրինակ մեկ երկուսից ավել կպական կա կամ ընդհանրապես կա։ Բոլոր տեղերում, բոլոր համալսարանների ուսխորհուրդներում, այս պահի դրությամբ, եթե կան կուսակցական երիտասարդներ, նրանք կամ հանրապետական են, կան դաշնակցականներ, կան այլ կուսակցության անդամներ։ Ես սա չեմ ասում լավ կամ վատ փաստ, ուղղակի ասում օբյեկտիվ իրականությունը, որ խոսում եք բուհերի քաղաքականացվածությունից։ Այդ եթե տենց ռեպրեսիվ մահակա գործում, այդ ո՞նց է լինում, որ ԵՊՀ-ի դեկաններից մեկը ձեր ցուցակով պատգամավոր է առաջադրվում։ Դուք պատկերացնում եք առաջ ԵՊՀ-ում ինչ որ մի հատ դեկան գարասեր, ես ընդդիմության ցուցակով պատգամավոր եմ առաջադրվում։ Է գիտխորդի նիստի ժամանակը կցեին քացուտակ ու կտշեին, կներեք արտահայտությանս համար։ Ոնց որ ձեր առնեն մարդու։ Էլ չեմ խոսում նրա մասին, որ պարակտում եք, պարակտում եք, պարակտում եք, է հազար ներեղություն։ Համերաշխությունն էլ ցես համահարանքով եք ասում։ Բա որ համերաշխ չէինք, այդ նախարարական պորտֆելները, մարզպետների պորտֆելները հեղափոխությունից հետո այդ խիզ ձեզ տվեցինք։ Այդ Իշխան Սաղաթելյանը բախեր վարչապետի նկարով երեխեք մանգալի, որ հետները նկարվեր, ռեյտինգը մի քիչ բարձրանար։ Ինչ եղավ հետ, ով պարակտեց, դուք պարակտեցիք։ Դուք, երբ որ նոյեմբեր ամսին 2018 թվականի այս դալիճում փորձեցիք անցկացնել մի օրինագիծ, որը ակնհայտ էր, թե ինչ էր տանելու, ով պարակտեց։ Այս 5 տարիա մոտավոր սև ու սպիտակ եք խոսում, սև ու սպիտակ եք խոսում, բայց սև ու սպիտակ արտահայտությունը, որպես այդպիսին առաջին անգամ, արել է հանրապետական խմբակցության ղեկավարը։ Մի բան, գոնե մի բան չկա, որ ձեր մեղադրանքների մեջ փաստի վրա է հենված։ Մի բան չկա, որ մատով մի հատ փոշին եսկոմ տանես, տակը մի հատ զզվելի սուտ չլինի ուղղակի։ Ավարտեք։ Շնորհակալություն։